Շավ անձեր տերյութում անկլավներին անդրադառնանք վերջո տարածքային կառավարման տերյութումը եւ եթե այդ պայմանագիրը ստորագրվի հենց անկլավները նաեւ Ադրբեջանին հանձնելու կամ զիջելու կամ փոխանակման տարբերակով ապա ստացվում է որ մենք մեր Հայաստանի Հանրության տարածքից նաեւ ձեր պատասխանության գոտում գտնվող տարածքից մաս ենք տալու հարևան կամ թշնամի պետությանը հիմա Դավիթ Տոնոյանը օրինակ հայտարարություններ տարածել եւ ասել է որ այդ անկլավների թեման նոյեմբերին երկրակում հայտարարությամբ ամրագրված չէ դրա իր պաշտոնավորման օրոք էլ չի եղել ինչպես Նիկոլ Փաշինյանը ակնարկում կամ նշում եւ դրանից հետո է ծակել այդ թեման հիմա դուք որպես տարածքային կառավարման նախարար դրա վերաբերյալ ինչ կարող եք ասել եւ այդ ընդհանրապես դեր համար ընդունելի անգլավների փոխանակման տարբերակը այս ուղղությամբ գիտեք նույնպես բանակցություններում քննարկումներ կան եւ տարբեր սցենարներ կան ակնհայտ է որ երբ որ այդ process-ը հասունանա կարևոր դերակատարում կունենա այդ process-ում իրավական փաստաթղթեր։ Այսինքն որևէ տարածք, որևէ կարգավիճակի ունենալու համար գոյություն ունի իրավական հիմքեր։ Եվ կարծում եմ այդ ժամանակ գործընկերները կտեսնեն, որ տարածքի ինչ իրավական հիմք ունի։ Մեկ բան ակնհայտ է, որ նման տարածքներ երկու կողմում կան, այսինքն մենք նույնպես ունենք բազմաթիվ այդպիսի հատվածներ, ինչպես նաև ունենք 90-ական երի պատերազմից հետո հատկապես Տավուշի մարզում տարածքներ, որոնք գտնվում են հիմա Ադրբեջանի դիրապետության տակ եւ կարծում եմ այդ ամեն ինչը մեկ ընդհանուր փաթեթի մեջ դիտարկվի։ Շատ են այդ տարածքները արտաշանից բացի։ Կան քննարկումներ, բայց կարող է հնարավորը միայն փոխանակման հարցը։ Կան քննարկումներ եւ տարբեր սցենարներ։ Այդ բազմաթիվ տարածքները որոնք են պարոն Համասյան։ Բազմաթիվ անգամ հնչեցվել են մեր մի շարք բնակավայրերի հարակից տարածքներ են վարչական սահմանների, որոնք հաղթվել են ժամանակին եւ իհարկե արծվաշեն։ Իսկ ի՞նչ սցենարներ են քննարկում Պարոն Սանոյանը, ասում եք մի քանի։ Ես սեղանի շուրջ չեմ, մանրամասները չեմ կարող ասել։ Բայց հանձնելու հետ կապված հնարավոր է տարբերակ լինի, որ հանձնել։ Լուրջ ջան, հանձնելն ու փոխանակելը տարբեր բան է, ինչի՞ գիշերցրեք հանձնելը։ Մենք հասկանալ որն է ավելի հավանական գնում ենք։ Դուք լավ հասկացել եք, ուղղակի ինձ գտել եք հարցը տալիս։ Մենք փոխանակելի բանը մի բանի դիմաց, թե ուղղակի տակ ոչինչ չստանանք։ Ինչպես միջև այս բանն է եղել։ Մենք դեռևս տվել ենք։ Ոնց կարող է այդպես որը մեկը ուզի։ Դեսևլիչը տվել եք, չեք ստացել։ Գորիս կապա Մարուղին տվել եք, Արցախը տվել եք, չեք ստացել։ Ոնց ասեմ, այդպես։